Ես ֆուդ բլոգեր չեմ, բայց ես շատ եմ սիրում խոհանոցը։ Սիրում եմ պատրաստել համեղ ուտեստներ իմ ընտանիքի անդամների համար, փորձել նոր համեր, երբեմն էլ սխալվել ու նորից փորձել։ Խոհանոցը իմ տարածքն է, տեղ, որտեղ ես հանգստանում եմ, մտածում, լռում։ Գիտեմ, շատ կանայք բողոքում են ամենօրյա պատրաստելուց, հոգնածությունից, նույն ուտեստներից։ Ես էլ եմ հոգնում, բայց ես նույնիսկ հոգնած ժամանակ ինքս ինձ հիշեցնում եմ, որ սա պարտավորություն չէ, սա սեր և խնամք է ընտանիքի անդամների նկատմամբ։ Ու եթե այս հարցին մոտենալ սիրով, առանց տրտնջալու ու առանց բողոքելու, ամեն պատրաստած իսկապես կդառնա համեղ։ Եվ ոչ միայն ուտեստը, այլև տանը ստեղծվող միջավայրը՝ ավելի ջերմ, ավելի տաք, ավելի միասնական։ Իմ պատրաստած ամեն ուտեստում կա սեր, հոգատարություն ու մի մասնիկ ինձնից։ Եվ ի վերջո, եկեք հիշենք, որ հենց սերն է, որ տալիս է համ ու հոտ ամեն ինչին ու ստեղծում ջերմություն ու ներդաշնակություն։